Anduch nerez ya parado. Oh.
Ուրեմն մի հատ նորություն ասեմ, երեք եղբայրակցության տարբեր տեղերից հավաքվել էին ձեր տողության եւ հետաքրքիրն էր, որ շատ տեսակ-տեսակ վկայություններ եղան, որ այս 24 ժամյա կամ 1 ժամյա այս ահոտքները, ոնց որ Աստված է մեզ ուղարկել, իրենց տեղերից հայտնված որոշակի ճշմարտությունները մեզ այս բանը թելադրեցին եւ մենք շատ ուրախացանք, որ այս բանը, որ անում ենք, այս աղոթքները շատ էական են, կարևոր են եւ հիմնարար ազդեցություն կարող են ունենալ։ Բայց աղոթքի մեջ մի բան կա, որ շատ էական է եւ կարևոր է, որ աղոթքը գործնական լինի, գործառու լինի, աստեցիկ լինի։ Դա այն է, որ երբ որ իմ մեջ փոփոխությունը առաջանում, ես նորոգվում եմ, որոշակի բաներ են կատարվում մեջս, Աստծո խոսքը իմ վրա ազդում է, փոխվում եմ, այդ աղոթքները շատ աստեցություն ունեն։ Մեկը կարա ասի, ինչ գիտես, իսկ ես նրան կասեմ, որ արդարի ջերմեռան աղոթքը շատ մեծ ազդեցություն ունենում, ովքեր են արդարները, մարդիկ, ովքեր Աստծո խոսքից ազդվում են, մարդիկ, ովքեր իրենց կյանքը փոխում են Աստծո առաջ։ Ես խնդրում եմ, որ այս մեկ ժամյային շատ մեծ ուշադրություն դարձնենք, ուրբաթ քանի օր էին հավաքվել։ Ես եկել եմ դու։ Ուրբաթ չէի եկել։ Շամը 6-ին, հա՞։ Ինչքան։ 8-ը։ Լավ, շատ լավ, մեծ թիվ է։ Ուրեմն, եթե վերցնես, Հիսուսն ասում է, երկու հոգի հավաքվեն իմ անունով, 4 անգամ ավելի ուժգին ներկա եղե, Տերը ձեզ օրհնի։ Ես կուզեմ, որ այս բանի մեջ ջիր լինեք, եւ մի բան կուզում եմ ձեզ ասեմ։ Մեր կյանքի մեջ, մեր ամենօրյա աղոթքների մեջ մի մեծ թերություն եմ ես տեսել, ով երբ ուզում աղոթում է, վատ չի։ Մենք միշտ էլ երբ ուզում ենք, կամ երբ Աստված մեզ առաջնորդում աղոթենք, բայց մենք պիտի շամեր ունենանք, սա կոչվում է կարգապահություն։ Մենք պիտի հասկանանք, որ մենք հայերովս անկարգապահ ժողովուրդ ենք։ Օրինակ ոնց բացատրեմ, օրինակ մենք հավաք էինք նշանակել շաբաթ օրը ժամը 11-ին ուշանում էին, նշանակեցինք 12-ս, էլ են ուշանում։ Մենք այս չպտի ծածկենք մեր թերությունները, մենք չպտի ասենք մեր նմանը չկա, մեզնից շատ լավ ազգեր կան, շատ վատ ազգեր կան, մեզնից լավ ժողովուրդներ կան, վատ ժողովուրդներ կան, մենք անկարգապահենք եւ քրիստոնեությունը սիրում է կարգ ու կանոն։ Այս բանը շատ լուրջ թեմա է, ես չեմ ուզում սրա վրա ծանրանամ, բայց կուզեմ, որ մեր ականջներին այս բանը ուղղանենք։ Մենք գոնե, եթե մենք աշխատանքը անկանոն է, գոնե մի հատ այտենց որոշակի ժամ ունենանք աղոթքանելու, սա կոչվում է Աստծո հետ ժամադրություն։ Երբ որ ես ժամադրվում եմ, Երևան գիտեք, մի ժամ էլ եք սպասում ժամադրվելուց, Ամերիկա մի րոպե, դա բանա, ֆանտաստիկա, շուտ են գալի մարդիկ, գնում ուրիշտեղ կանգնում են, որ այդ նույն ժամին այդտեղ լինեն, այդ մարդու ամոթով չմնան։ Սա կենցաղ է դառել մեր մեջ, որ մենք կարանք ուշանանք, եւ լիքը մահանաներ կա, իհարկե, տրանսպորտը լավ չէր, այսինչը լավ չէր, տունը մարդեր եկել, մարդեր գնացել եւ այլն, մահանաներ լիքը կան, բայց որ փաստա, որ մենք անկարգապահ ենք, էսի փաստա, Տերը թող մեզ ողորմություն անի։
Եվ այս ժամ վերցնելը ինչով է հետաքրքիր, որ մենք Աստծո հետ ժամադրված ենք, հանդիպում ենք, Տերը թող ողորմություն անի, մենք ամեն աղոթքին այս բանը պիտի հիշեցնենք, մեր աղոթքի նյութը նա, Տերը օրհնի մեր երկիրը, Տերը մեզ խաղաղություն տա, ոչ թե ժամանակավոր, հապա հարատև խաղաղություն մեզ պարգևի, ամեն։ 265 Oh.
լավ երկերը մի անգամ մի երկեք։ Հա, որն է։ Հիմա 263 Thank you.
Հրաշալին մեր Տեր Հիսուս Քրիստոսն, ամեն։ Պարք Աստծո իր ողորմության համար, սիրելիներ, այս օրվա համար, ստերունական օրվա համար, որ Աստված մեզ հավաքեց միատեղ, եւ ինքը մեր մեջ ներկա է Փառք Տիրոջ Հեսբոնի համար, որ իր ժողովուրդը ունի եւ հայտնվում է ինքը իր ժողովրդի փառաբանությունների երկերի մեջ, հայտնվում է իր ժողովրդի միաբանության մեջ։ Ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ, Տեր ամենքիս օրհնի, եւ այսօրվա նյութը կամ պատգամը, որ պիտի հաղորդեմ, վերաբերվում է աղոթքին, քանի որ գիտենք, որ այս մեկ ամիսը եղբայրակության բոլոր անդամներս, հուսով եմ ձեր մեջ տես մարդ չկա, որ աղոթք չի անում, պիտի աղոթք անի մեր երկրի համար, եւ այսօր կուզեի, որպեսի մեր խորհրդածությունը, մեր մտածումները լինեն աղոթքի մասին, որպեսի մենք էլ ավելի կարևորենք աղոթք հասկացողությունը մեր կյանքի մեջ, որպես քրիստոնյաներ, որպես Քրիստոսի զավակները։ Մի քանի օրեր առաջ, երբ որ մեր քույրը պատգամ տվեց, իր երազը պատմեց, այնտեղ մի տեղ կար, որ ասում է, վարդապետն իրեն ասեց, որ դուք հարստություն ունեք եւ այդ հարստությունը ձեր մարմինն է։ Այս օրերը մտածում եմ, թե Աստված բացի մեր մարմինը, որ իրոք հարստություն է Աստծո կողմից մարդուն տրված, որի մեջ բնակվում է Աստված, կամ եթե դեռևս քրիստոնյա կամ Աստված չունի, անհավատության մարմնի մեջ է, Աստված, որ մեր մեջ բնակվում է, դա ամենամեծ հարստությունն է, Աստված նաև մեծ հարստություններ է մեզ տվել, Հիսուս Քրիստոսի անունն է մեզ տվել, աղոթք անելու շնոր է տվել եւ բազում բազմաթիվ այնքան բաներ է տվել, շռայլորեն այնքան բաներ է տվել, բայց երբ մենք երբեմն չենք ընկալում այդ բաների ճոխությունը, մեծությունը եւ մենք ընկճվում ենք հաճախ, թուլանում ենք հաճախ, չենք գիտակցում, որ դա հենց մեզ համար է տրված Աստծո կողմից, մեզ սիրող Հոր կողմից, որ իր զավակներին գիտի առատապես պարգևներ տալ, շնորներ տալ, տաղանդներ տալ, Փառք Աստծո այս բանի համար։ Եվ Տերը օրհնի, որ մենք հասկանանք նաև աղոթքի այս հարստությունը, որ ունենք։ Եկեղեցի կար հայտնության գրքի մեջ, որ ասում էր, մենք աղքատ ենք, տկար ենք, եկեղեցի էլ կար, որ ասում էր, մենք հարուստ ենք։ Այդ եկեղեցին նյութական շատ մեծ հարստություններ ուներ, Լավոդիկեի եկեղեցին, եւ Աստված նրան նայում էր որպես թշվառ, խեղճ, աղքատ, մերկ եւ կույր մի եկեղեցի, որտեղ նրանք հիմնվել էին, հենվել էին իրենց նյութական հարստությունների վրա, մտածում էին, որ դա է հարստությունը, իսկական հարստությունը, բայց մի ուրիշ եկեղեցի էլ կար, որ ասում էր, մենք հարուստ չենք, այդպես էր իրենց ընկալումը, բայց Հիսուսը նայում էր այդ եկեղեցուն եւ ասում էր, դուք շատ հարուստ եք, դուք Քրիստոսը ունեք, այսօր մեզ նայում է Հիսուսը եւ ասում է, դուք շատ հարուստ եք, որովհետև Քրիստոսը ունեք ձեր սրտերի մեջ, որ ասում է, ինքը տիեզերքի ամենահարուստն էր եւ ձեզ համար աղքատացավ, որպեսի դուք հարստանաք իր աղքատանալով։ Ահա թե ով է մեր Տերը մեզ համար, նա է։ Եվ այսօր նաեւ մենք պիտի խորհրդացենք, մենք որպես Աստծո զավակներ, մեր աղոթքը ինչպիսին է։ Այսօր աշխարհում բոլոր կրոնները ունեն աղոթողներ, ամեն մի կրոն ունի իր աղոթողները, բայց ում աղոթքն է, որ բարձրանում է երկինք, ում աղոթքն է, որ լսում է տիեզերքը ստեղծող Աստվածը եւ Տերը։ Հիսուս Քրիստոս աշխարհ իջավ, եկավ երկիր, որպեսի մեզ մոտեցնի Հորը, եւ ասում է, մեզ ոչ միայն մոտեցրեց Հորը, այլև այդ արտոնությունը, այդ իրավունքը տվեց, իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու։ Փառք Աստծո սրա համար։ Փառք Աստծո ասեմ։ Սա մեծ բան է, սիրելիներ, ես էլ երբեմն այդպես ամբողջովին չեմ հասկանում, բայց աղոթք եմ անում, որ Աստված ինձ հավատքի մեջ լցնի, հաստատի, այս բանը ավելի խորը հավատքով ընկալելու, հավատքով ապրելու, որովհետև մենք երբեմն կորցնում ենք այդ իշխանության զգացողությունը եւ ապրում ենք ինչպես սովորական մարդիկ։ Այո, մենք սովորական մարդիկ ենք, չմտածենք, որ մենք միայն երկնքին ենք, երկրի վրա ենք դեռևս, բայց մենք այս երկրի վրա շատ մեծ պաշտոն ունենք Աստծո որդի լինելու իշխանություն, եւ Աստված դա տալիս է մեզ, սա մեծ հարստություն է երկրի վրա,
Անկախ նրանից դու հարուստ ես, աղքատ ես, հիվանդ ես, առողջ ես, գյուղից ես, քաղաքից ես, ով էլ լինես, որ Քրիստոսին ընդունում ես որպես քո տերն ու փրկիչը, ինքը դառնում է քո տերը, քո փրկիչը, Աստված դառնում է մեր հայրը եւ մենք իր զավակները։ Եվ մենք մկրտության ավազանից էլ այս ազդարարությունը ստանում ենք մեզ մկրտող քահանայի կողմից, որ ասում է. Այս մարդը, որ մկրտվեց, որդեգիրը դարձավ Աստծու, ժառանգակիցը դարձավ Քրիստոսի, դարձավ Սուրբ Հոգու տաճար, արդարացավ Քրիստոսով, ահա ինչքան բաներ է Աստված մեզ տալիս, որ մեզ հարստացնում է, եւ մենք Աստված շնորհ խնդրենք, որ օգնի հասկանալու մեր հարուստ լինելը, Քրիստոսով հարուստ լինելը, որովհետեւ հարստությունը մի րոպեում կարող է փչանալ եւ ոչնչանալ։ Երկրաշարժի ժամանակ շատերը հարստություններ ունեին տարատեսակ, մի քանի վարկյանների րոպեների մեջ ամեն ինչ կորսվեց։ Բայց կա մի անկորընչելի եւ հավիտենական հարստություն, որ Քրիստոսն է։ Նրա տված բաներն են, նրա խոստումներն են, նրա խոսքն է, այն իշխանությունն է, որ Աստված մեզ տալիս է, եւ մենք պիտի կարողանանք այդ իշխանությունը պահել։ Եվ Փառք Տիրոջը, որ մեզ իրեն մոտենալու աղոթքանելու շնոր է տվել, իրավունք է տվել, անցագիր է տվել։ Մենք որ ուզենանք ստե որևէ գործարան մտնենք, մեզ չեն թողնի, որովհետև իրավունքը չունենք, անձնագիրը չունենք մտնելու։ Սակայն երբ որ երկնքի արարչի տիեզերքը ստեղծողին մենք աղոթք ենք անում, մենք ունենք այդ անձնագիրը, նախ Աստծո որդի ենք դարձել Քրիստոսի հավատքով, երկրորդ ունենք մենք հորը մոտենալու իշխանություն Հիսուսի անունով, որովհետև ասում է իմ հորիցը, ինչ որ խնդրեք իմ անունով, պիտի ստանաք։ Եվ այսօր մի առակ պիտի կարդանք միասին, սիրելիներ, աղոթքի մասին, որ բոլորը միշտ էլ կարդացել ենք, բոլորս էլ կարդացել ենք, Ղուկաս ավետարանից պիտի կարդանք 18-րդ գլխից, երբ մեր Տերը միշտ առակներով խոսում էր, որպեսզի մենք կարևորը, թանգարժեքը գտնենք, հասկանանք, օգտակարը հասկանանք առակների միջից եւ մեր կյանքի մեջ կիրառենք այդ կարևորը եւ օգտակարը։ Հանուն Հոր եւ Օրդու եւ Օգնի Սրբո, ամեն։ Եվ նա մի առակ էլ ասեց նրանց այն բանի վերաբերյալ, որ պետք է ամեն ժամանակ աղոթք անել եւ չվհատվել, ուրիշ թարգմանությունների մեջ չձանձրանալ։ Տեղեր կա, որ մենք բաներ կա, որ մենք ձանձրանում ենք երբեմն, սիրելիներ։ Ավետարանում հատուկ երկու բանի համար ասում է չձանձրանաք։ Աստված լավ գիտեր, որ մենք այս բաների մեջ երբեմն պիտի ձանձրանանք։ Եվ այս չձանձրանալու հարցը Աստված չի առաջ քաշում անհավատների համար, այլ հավատացյալներիս համար։ Չձանձրանաք աղոթք անելուց, չվհատվեք և չձանձրանակ բարիք գործելուց։ Այս երկու բանի մեջ ասում է չձանձրանակ երբեք։ Այսօր մենք ավելի կենտրոնանանք աղոթքի վրա, տեսնենք մենք ձանձրույթով ենք աղոթքանում, հավեսով ենք աղոթքանում, այսպես ցանկությամբ ենք աղոթքանում, սիրով ենք աղոթքանում, թե մեզ համար աղոթքը այնպես նեղն ենք այդ ժամանակի մի խնդրանք է միայն, երբ որ նեղն ենք այդ ժամանակ ենք հիշում Աստծուն։ Աստված ասում է անդադար աղոթք արեք մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ, բարձրաձայն, կիսաձայն, միշտ կարող ենք մենք աղոթք անել, սիրելիներ։ Մեր կապը Քրիստոսի հետ պահել աղոթքի միջոցով, մեր կապը մեր երկնավոր հոր հետ պահել աղոթքի միջոցով։ Եվ Հիսուս ասում է, որ մի քաղաքում մի ուրեմն դատավոր կար, որը Աստծուն չէր վախենում և մարդկանցից չէր ամաչում։ Եվ մի որբևայրի էլ կար նույն քաղաքում, որ նրա մոտ էր գնում և ասում էր, իրավունքս պաշտպանիր իմ թշնամուցս։ Որ մեզ առակից իմանում ենք, որ դատավորը անիրավ էր, Աստուծ չէր վախենում, ինչպես շատ դատավորներ կան այդպիսին և լավերը կարող են լինել։ Եվ նաև մի որբևայրի կար, որը խնդիր ուներ, դժվարություն ուներ, մենք չգիտենք ինչն է դա, բայց այն, որ իր կյանքում թշնամի էր հայտնվել, ոսող ուներ, ինչ-որ խնդիր ուներ, որը անլուծելի էր իր համար, չգիտեր ինչ աներ այլևս, հնարավոր է այլևս բարեկամներ չուներ, ծանոթներ չուներ, չգիտեր ում դիմեր, և ի վերջո որոշեց, որ իրենց քաղաքի անաստված
այդ դատավորին դիմի եւ գնաց մի օր ասեց ինչ կլինի իմ իրավունքը պաշտպանի ոսոխ ունեմ ինձ դատարա եւ ազատագրիր ինձ իմ ոսոխից բայց ասում է այս դատավորը չեր ուզում լսել նրա խնդրվածքները եւ այսպես ամեն անգամ հետաձգում էր այդ կնոջ գալը ամեն անգամ գնա վաղը կգաս ու այս կինը չեր ձանձրանում չեր հուսահատվում Ես չգիտեմ ինչ կանեի այդ կնոջ տեղը եթե լինեի։ Հավանաբար գուցե ես հրաժարվեի այլևս գնալուց։ Բայց այս կինը այդպես չվարվեց, եւ Հիսուսը մեզ մատնացույց է անում այս կնոջը այս վիճակի մեջ։ Ինքը գնում էր անընդհատ, ինքը դիմում էր այդ դատավորին, եւ ի վերջո այս դատավորը այդ կինը այնքան գնաց, այնքան խնդրեց, որ դատավորն ասեց, այս կինը այս որբևայրին ինձ շատ է հոգնեցնում։ Պետք է նրա իրավունքը պաշտպանեմ, որպեսզի այլևս չգա եւ ինչ չանհանգստացնի։ Եվ տվեց այդ կնոջ ուզածը, կատարեց խնդրվածքը։ Եվ Տերը Հիսուս ասում է, լսեցեք, թե անիրավ դատավորը ինչ է ասում։ Ուրեմն այդ անիրավ դատավորը, որ անբարիշտ էր, Աստծո վախ չուներ, բայց այս կնոջ խնդրվածքները չանարգեց ի վերջո, որ նաեւ չար դատավոր էր, Հիսուս ասում է, Իսկ Աստված ինչքան էլ համբերատար լինի միթե իր ընտրյալների համար արդարությունը պիտի չպաշտպանի որոնք ցերեկ ու գիշեր աղաղակում են իրեն այդ անիրավ դատավորը եւ բարի Աստված մի ուրիշ տեղ Հիսուս մեզ սովորեցնում է ասում է դուք որ չար եք ձեր երեխաները ձեզնից բաներ են ուզում դուք ասում եք թե հաց են ուզում քար չեք տալիս տեղը Կամ ձուկ են ուզում օծ չեք տալիս տեղը։ Դուք ասում եք որ չար եք եւ գիտեք ձեր երեխաներին բարի բաներ անել։ Իսկ ձեր երկնավոր հայրը միթե ասում է իր զավակներին բարիք պիտի չանի։ Մենք քիչ առաջ մտածեցինք, չէ՞, եւ ասեցինք փառք ես Տեր, որ քո զավակը լինելու իշխանություն ունեք։ Եվ միշտ պիտի հիշենք այս բանը, չկորցնենք այս պաշտոնը, թող Աստված ինձ էլ ամենքիս էլ ողորմություն անի։ Մենք հիշենք, որ մենք Գերագույն Աստծո, Տիեզերքը ստեղծող Աստծո, մեզ համար երկնքից երկիր իջած Աստծո, մեզ համար խաչված, մեզ համար թաղված եւ հարություն առած Հիսուս Քրիստոսի զավակներն ենք։ Այո, փառք Աստծո։ Եվ այդ Աստվածը մեր հայրը, որ գիտի մեր կարիքները դեռևս չխնդրած իրենից, այս առակը մեզ պատմում է, որպեսզի մենք երբեք չհուսահատվենք։ Այստեղ եղել է մարդ, որը աղոթք է արել եւ անմիջապես իր աղոթքի պատասխանն ստացել է։ Այո, եղել է։ Եղել է, որ դեռ չենք ստացել։ Երեկ մենք հավաքված էինք սերտողության եւ շատ ուժեղ կարկուտը սկսեց եւ աղոթք արեցինք, մեր ջեմակուրն էլ աղոթք արեց, աղաղակով աղոթք արվեց եւ կարկուտը դադարեց իրեն։ Ես հավատում եմ, որ այդ աղոթքի հիման վրա դադարեց անմիջապես մի երկու երեք րոպեների մեջ դադարեց աղոթքներ կա որ անմիջապես հայրը լսում եւ անմիջապես պատասխանում է աղոթքներ կա մի քիչ հետաձգում է եւ սպասում է տեսնելու թե մենք ինչ դիրքի մեջ կլինենք այդ ժամանակ արդյոք կսպասենք իրեն կհավատանք իրեն հույսները չեն կորցնի իրենից թե մինչեւ վերջ կպահենք մեր հույսը կպահենք մեր խնդրվածքի եւ աստու խոստումի այդ թանկագին լինելը եւ բաց չեն տողնի մեր ձեռքից եթե աստված խոստացել է ուրեմն պիտի անի եւ երբեմն աստված ուշացնում է իր տալիքը կամ մեր աղոթքի պատասխանը տարբեր պատճառներ կան բայց մի քանիսը կարող ենք հիշել երբեմն ինքը ուշացնում է որպեսի մեզ հաստատուն դարձնի հավատքի մեջ եթե մեր ուզած ամեն բանը ջուրը ես ուզում եմ անընդհատ ուզում եմ ինչ որ բաներ եւ անընդհատ ստանում եմ ռոպեական ստանում եմ Հնարավոր է դրանց արժեքները չիմանամ եւ նույնիսկ մի օր էլ կորցնեմ Աստծո արժեքը։ Բայց երբ որ որոշակի հանգամանքներ են լինում, որ ուշանում եմ պատասխանը, ես ավելի եմ կապվում Աստծո հետ։ Ավելի եմ իրեն մոտենում, ավելի եմ իրեն մտերմանում։ Եվ սա շատ կարեւոր է սիրելիներ։ Աստծո մոտ անկարելի բան չկա, ինքը միանգամից կարող է մեր ուզած բաները տալ, բայց երբեմն հետաձգում է որպեսի մեր հավատքը կայունանա իր վրա, մեր վստահությունը, որ չհուսահատվենք անգամ այդ ընթացքի մեջ, երբ որ դեռ պատասխանը չի եղել։
Նաև մեր կողքին մարդիկ կան, որոնք նորադարձ մարդիկ են։ Եթե Աստված մեզ շատ հին հավատացյալների անմիջապես բոլոր ուզածները տար, այն կողքին օրեկացները կշփոթվեին միանգամից չգիտեն ինչ ա, բայց տեսնում են իրենց նման մարդիկ են, հավատացյալ մարդիկ են, 10 տարվա, 20 տարվա աղոթք են անում, դեռևս որոշ իրենց աղոթքը չի պատասխանել, բայց իրենք նորից են աղոթքանում, չեն թուլանում, չեն ձանձրանում, չեն վհատվում, եւ այս մարդիկ քաջալերվում են, տեսնելով իրենց հավատակից եղբորը, որը դեռ աղոթքի մեջ է, որը դեռ պատասխանը չի ստացել, բայց հույսով եւ համբերությամբ հարատևում է աղոթքի մեջ։ Եվ մի օր Աստված տալիս է։ Աստված գիտի ճիշտ ժամանակը իր տալու կերպերի, մեր աղոթքին պատասխանելու։ Եվ կա աղոթքներ, որ Աստված չի պատասխանում, կամ չի տալիս։ Ամենավառ օրինակներից մեկը, որ Աստվածաշնչի մեջ ունենք, մենք Պողոս առաքյալի օրինակն է, որ երբ որ ինքը մարմնի խայթ ուներ իր վրա, եւ Աստուն 3 անգամ աղոթք արեց, աղաչանք արեց, աղաղակեց, որ Աստված իրենից վերցնի այդ խայթը, այդ ցավը, այդ դժվարությունը, եւ Աստված ոչ պատասխանեց առաքյալին։ Արդյոք նա Աստծո զավակ չէր։ Այո, Աստծո զավակ էր, Աստծո մեծագույն առաքյալներից մեկը, Աստծո ընտրյալ անոթներից մեկը, բայց դժվարության մեջ, նեղության մեջ մարմնավոր խնդիր ունի, գուցե մարմնավոր ինչ-որ շատ խիստ ծանր տկարություններով էր անցնում առաքյալը, որ երբեմն չէր դիմանում այդ ցավերին, երբեմն այդ սաստիկ խայթերին չէր դիմանում, եւ աղաղակում էր, ասում էր, ով Աստված, ինչ կլինի ինձնից վերցրու այս բանը, եւ 3 անգամ աղաղակեց, եւ Աստված ասեց, ոչ Պողոս, իմ շնորը քեզ հերիք է, այդ բանը մնալու է քո վրա, այդ խայթը։ Ես մտածում եմ, որ առաքյալի համար դժվար էր այդ պահերը, սկզբից խրատը այդքան էլ ուրախալի չի թվում, բայց երբ որ մի քիչ մտածեց, մի քիչ աղոթք արեց, հասկացավ ու հետո գրեց նաև, Սուրբ Հոգին իրեն ասեց գրի նաև, որ կարևոր էր, որ Աստված քո ուզածը չտվեց, ինչի, որովհետև ասում է, ինձ Աստծուց այնքան հայտնություններ էր լինում, որ եթե ասում է, ես դա բացահայտում էի ժողովրդին, եկեղեցիներին, ես ասում է, հնարավոր է հպարտանայի, գոռոզանայի, եւ այդ խայթը Աստծուց թույլատրված ստիպում էր, որպեսզի ես մնամ խոնարհության մեջ, որ չհպարտանամ, եւ նաեւ ասում է, իմ տկարության մեջ հավատքս ավելի զորավոր եղավ։ Եթե որևէ դժվարությունով անցնում ենք մենք, սիրելիներ, դա դեռ չի նշանակում, որ Աստծուց մերժված եւ անարգված ենք։ Միթե Աստված չէր սիրում Պողոսին, միթե Աստված չէր սիրում Դանիելին, երբ որ նրան գցում էին գուբի մեջ, միթե Աստված չէր սիրում Եղիային, երբ որ նրա հետևից ընկած ուզում էին սպանեն, միթե Աստված չէր սիրում իր այն 3 ընտրյալ զավակներին, որոնց ուզում էին գցել հնոցի մեջ, բայց երբեմն բաներ կա, սիրելիներ, որ մարդկորեն մենք չենք կարողանում հասկանալ, սրա մեջ պետք է մենք աղոթքով ու նվիրումով հանձնվենք Աստծուն, վստահենք նրա ամենակարող նախախնամությանը, նրա ողորմությանը, նրա շնորհին, նրա խրատներին ու խոստումներին, եւ Տերը կիրականացնի մեր կյանքի մեջ այն, ինչ որ ուզում է իրականացնել ինքը, եւ ոչ թե մենք։ Եվ Տերը նաեւ այս առակը ավարտում է հետեւյալով. Ուրեմն Աստված իր ընտրյալների արդարությունը պիտի պաշտպանի, պիտի լսի նրանց, ովքեր գիշեր ու ցերեկ աղաղակում են իրեն։ Աղաղակելը բան է, ինչի մենք բարձրաձայն գոռանք։ Այո, կարող է պահեր լինեն բարձրաձայն էլ աղաղակենք աղոթքի մեջ։ Աղաղակը կարա սրտի են խորքից, ներսից դուրս գա, ինչպես օրինակ Սամուելի մայրը, երբ որ աղաղակում էր, շրթունքներն էին շարժվում, հեղի քահանան կողքից նայում է այս կնոջը, տեսնում է, շարժում է շրթունքները, բարեր չկան, ասում է, հարբած է, ոչ, ասում է հեղին, ես հարբած չեմ, ես դառնացած սրտով մի կին եմ, երեխա չեմ ունենում, եւ ինչ կատարվեց, այդ աղաղակը, այդ անբարբար աղաղակը, այդ հեծեցանքը լսեց Աստված եւ երեխա շնորհեց այդ կնոջը, Սամուել մարգարեին պարգևեց Իսրայել ազգին։ Աստված պիտի լսի իր զավակների աղաղակը, սիրելիներ։
Եվ Հիսուսը վերջացնում է առակը հետեւյալով. Ասում եմ ձեզ, թե նա շուտով նրանց իրավունքը կպաշտպանի, բայց մարդու որդին, որ գա, արդյոք հավատք կգտնի երկրի վրա. Հավատքով քայլող մարդիկ, հավատքով աղոթքանող մարդիկ, հավատքով միաբանվող մարդիկ. Առաքելական շրջանը հենց այսպիսին է եղել, սիրելիներ, առաջին դարում. Երբ հիմա մենք ապրում ենք հոգեգալստյան օրերը, առաջին եկեղեցին, երբ որ ձևավորվեց, իրենք հիմնականում ինչի մեջ էին առաքյալները, որ եկեղեցու էս մեծագույն կոչումն է եւ յուրաքանչյուրինս նաեւ այսօր. Ասում են նրանք իրար հետ միաբան են. Այս միաբանությունը այստեղ պիտի չլինի միայն, մենք ամեն տեղ պետք է կարողանանք միաբան լինել. Հատկապես միաբան պիտի լինենք աղոթքների մեջ, հատկապես այս մեկ ամսվա աղոթքների մեջ մեր երկրի շատ պիտի միաբան լինենք, այսինքն մի միտք, մի մտածում տիրոջը պիտի տանենք մեր երկրի կարիքը։ Նաև տաճար էին գնում, ասում են, նաև տներում էին հավաքվում, նաև հաղորդություն էին ստանում, նաև իրար էին ծառայում, նաև միասին հաց էին ուտում, միասին աղոթք էին անում եւ վկայում էին Հիսուսի մասին, պատմում էին, քարոզում էին Հիսուսի մասին։ Եվ եկեղեցին զարգանում էր, զորանում էր ու աճում էր։ Աստված թող ամենքիս օրհնի, զորացնի, սիրելիներ, հավատքի մեջ, հույսի եւ սիրո մեջ։ Եվ մի մարդու մասին ուզում եմ կարդամ ու ավարտեմ։ Սրտի շատ էս քանի օրերը, էս աղոթքի օրերին կարդում էի Կողոսացիների ուղերձը, շատ եմ կարդացել, բայց այդ օրը տենց յուրահատուկ այդ մարդու մասին կարդացի, որ հետ չէի էլ մտածել։ Եվ մենք շուրջներս ունենք մարդիկ, եղբայրներ, քույրեր, որոնք անդադար մեզ համար աղոթք են անում։ Եվ մենք յուրաքանչյուրս կարող ենք այդպիսին դառնալ։ Այդ մարդը, սիրելիներ, որով մասին կարդացի, ուրեմն անունը Եպափրաս է։ Մենք գիտենք, օրինակ, Սիմոնի մասին, Պետրոսի մասին, Անդրիասի, մյուս առաքյալի, բայց այս մարդի մասին այդքան ես չէի մտածել եւ չէի էլ այդպես խորը մտածել։ Պողոս առաքյալը գրում է այս մարդու մասին, ասում է, ձեզ բարևում է Եպափրասը, Քրիստոսի ծառան։ Ինչ ընտիր վկայություն է առաքյալը տալիս իր հավատակից եղբոր մասին, ասում է, սա Քրիստոսի ծառան է։ Տերը օրհնի, որ մենք էլ իրար այդպես վկայություն տալուս ասենք, սա Քրիստոսի ծառան է, սա Քրիստոսի աղախինն է։ Թող Տերը ամենքիս ողորմություն անի, ես շնորհ եմ, մենք կարողանանք համ ծառայել, համ իրար համար այդպես վկայել։ Ուրեմն Պողոսը վկայում է այս մարդու մասին, որ Քրիստոսի ծառան է, որ ասում է, ձեզանից մեկն է ինքը, միշտ աղոթքների մեջ տքնում է։ Այս Եպափրասի մասին այսքանն է գրված, աղոթքների մեջ տքնում է ձեզ համար, որպեսզի դուք անթերի ու կատարյալ լինեք ամեն ինչում, որ Աստծո կամքն է։ Մենք ոչ միայն մեր երկրի համար, այլև իրար համար էլ շատ պիտի աղոթքանենք, որովհետև գնալով ավելի պատերազմը շատ ուժեղանում է, ոչ միայն Ղարաբաղյան կամ մեր այս պատերազմները նկատի ունեմ, այլև հոգևոր պատերազմը։ Եվ մենք շատ պիտի կարևորենք իրար համար աղոթքանելը, որովհետև հարցակումներ կան չարի կողմից, տարբեր բաներ կան, փորձություններ, դժվարություններ, որոնցով յուրաքանչյուրս անցնում ենք կամ պիտի անցնենք, եւ իրար համար ինչքան կարևոր է մեր աղոթքները, սիրելիներ։ Թող Աստված մեր սրտերը այս բանով էլ լցնի, որ մենք միմյանց համար, ինչպես այս Եպափրասն էր, ասում է, տքնում է, ջանք է անում, որ ձեզ համար միշտ աղոթք անի, որ դուք անթերի եւ կատարյալ լինեք, որովհետեւ դա է Աստծո կամքը։ Ես շնորհակալ եմ իմ եղբայրներին, քույրերին, նաեւ Համլետ եղբորս, որ իմ համար աղոթքներ միշտ արել են եւ անում են, եւ բոլորից հետ, ովքեր աղոթքներ եք արել, շնորհակալ եմ, որովհետեւ շատ բաներ իմ կյանքի մեջ ձեր աղոթքներով է եղել։ Աստված թող ձեզ բոլորիդ առատապես օգնի, փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։